Հաղորդման գործընկեր Renoir Elitar Համալիր, Renoir, գեղեցկությունը հավերժ է։ Հագուստը Անի Բուտիկ, հաղորդման գործընկեր Oxygen Aesthetic բժշկության կենտրոն։ Oxygen, լավագույնը ձեր առողջության եւ գեղեցկության համար։ Ժպիտ, լավատեսություն, բարձր տրամադրություն եւ իհարկե հետաքրքիր հյուր։ Իմիջն է ձեր եթերում։ Շարժում է եւ շարժում է կյանք։ Արդեն 7 տարի Նայիրի Կոքսա Էնդոպրոթեզավորման մասնագիտացված կլինիկայի պրոֆեսիոնալ թիմը, հայտնի օրթոպեդ վնասվածքաբան Հրաչյա Հարությունյանի ղեկավարությամբ, շուրջ 1000 մարդու վերադարձնում է շարժվելու եւ կյանքը իր բոլոր գույներով վայելելու ունակությունը։ Այդ բարձր արդյունքների հետևում միջազգային փորձն է, նորարարությունների շարունակական ներդրումը եւ ամենօրյա անվերջ կատարելագործումը։ Բարև ձեզ, պարոն Հարությունյան։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Լավ։ Ինչ եք այսօր հասցրել անել։ Գրատություն։ Ոնց որ եւ ամենուր։ Բացի այս մահանգստյան օրերից։ Պարոն Հարությունյան, երբ մենք հետ ենք դառնում դեպի ձեր մանկության եւ պատանեկության աշխարհը, տարիները, մենք տեսնում ենք, որ բժշկի կենսագրությունը, ճակատագիրը նախանշվել է հենց վաղ տարիքից, որովհետև դուք փոքր ժամանակ վազվզել եք հիվանդանոցի միջանցքներում, մտել եք հիվանդասենյակներ, մեծացել եք այնտեղ եւ տեսել եք բժշկի առօրյան, եւ կարծում եմ, որ այդտեղ շատ մեծ է եղել ձեր թերապևտ մոր ազդեցությունը։ Ընտրություն չեն թողը։ Բժիշկ եմ, միայն բժիշկ։ Հա, ընտրություն չեն։ Մասնա մանկապարտեզում դպրոցում, չէ՞, այս դերակատարությունն է։ Ես Պաստայանը, բան էի, չէ՞, այդ դոկտոր Այբալիտ, հա, ու այդտենց այդ շարքից են միշտ խաղացել, դե։ Այդ ինչ տեսել եմ, ես սովորել եմ։ Հետո 15 թե 16 տարեկանում դուք հայտնվեցիք Մուրացանի հիվանդանոցում, մտնում էիք հիվանդասենյակներ, մտնում էիք վիրահատարան։ Դե էլի նույնն է, էլի նույն թեմայով, բայց ուղղակի արդեն դե հասուն տարիք էր, արդեն հետաքրքրություն կար, արդեն բժշկական հետաքրություն կար, հա։ Հա, հա, ու շատ հետաքրքիր է եղել եւ դա հենց նախանշան է եղել, որ առաջինը ինչ ես տեսել եմ երևի լուրջ, հա, պացիենտներից, դա եղել է իմինը տրավմատոլոգիկի բաժանմունքի պացիենտները, հա, ոնց որ այդ ժամանակ նու հլը չգիտակցելով, որ իմ ընտրած մասնագիտությունը օրթոպեդիան է լինելու, բայց որ եթես նայեմ, թե ես որ առաջի լուրջ դեպքը, որ ես տեսել եմ, արտապիդիա եղել։ 1999 թվականին ավարտեցիք բժշկական համալսարանը, այն ժամանակ ինստիտուտը։ 96 պլյուս 3 տարի արդյունատուրա 99-ն է։ Այո, այո։ Եվ արդեն պաշտոնապես մտաք բժշկական ոլորտ, եւ երևի թե արդեն նեղ մասնագիտական ընտրեցիք էլի տրավմատոլոգիան, այլ ընդրանք չէ։ Արդյունատուրայի իմաստը հենց դրանում է, որ ընտրվեց օրթոպեդիան։ Ну, իհարկե, շարունակեցինք։ Առաջին աշխատանքային հասցեն։ Առաջին աշխատանքային հասցեն։ Ընդունվել եմ արտոպեդիա, հենց օրթոպեդիայի կենտրոն Մարաշի, երկրորդ տարվանից տեղափոխվել եմ Էրեբունի, որը դարձել է երևի հայրական տուն։ Ընդեղ եմ ընդունվել եմ գործի եւ ընդհուպ մինչ հիմա ասում եմ մեծ սիրով եւ ասում եմ հարգանքով Էրեբունու վերաբերվում եմ Alma Mater-ը։ Պարոն Հարությունյան, հիշում եք առաջին աշխատավարձը ինչի վրա ծախսեցի։ Տելևիզոր։ Հաստատ գիտեմ, շատ էզում պետք էր առը։ Մարդիկ, անուններ, հասցեններ, հա, որտեղ կերտվել է ձեր կերպարը, վիրաբույժի կերպարը, եւ որոնք կերտել են ձեր կերպարը։ Աշխատանքային հիմքը դրել է իմ, то есть այն մարդիկ, որոնց ես հիշում եմ, որոնք իմ մտքի մեջ են, որոնք իմ հարգանքը քիչ ասել, հա, ծնողի պես։ Առաջինը եղել է Համայք Սարգիս Սվիչի մարդինատուրայի ղեկավարը բաժամունքիս, երկար տարիների իմ բաժամունքիս ղեկավարը Էրեբունիում, Մարկարյան Վիգեն Աշոտովիչը, երևի այդ երկու մարդը իմ պրոֆեսիոնալ կարիերայի մեջ, նու մինչև արդեն նու իսկապես ոտքի կանգնել, դառնել առանձին ու լուրջ մասնագետ, եղել են իմ ամենակարևոր դասախոսները, որից հետո արդեն Ֆինլանդիա, Կոքսը, Տամպերը
Եվ իհարկե սենսեյներ արդեն արտասահմանյան, Էրիկ Սկիտը ես համարում եմ իր իմ մասնագիտական վերելքի, то есть մյուս ստեպի դասախոսի իհարկե, հզորագույն մարդ եւ մարդ, որը օգնեց, կապեց Հայաստանը Ֆինլանդիայի հետ, դա Կոքսա կլինիկայի անեսթեզիոլոգա, որը հայ է, հա, Ասկոն Յայլյան, ինքը շատ մեծ դեր խաղաց եւ մեր կարիերնի ռոստի մեջ եւ ընդհանրապես Հայաստանում օրթոպեդիկ կենտրոն բացելու համար, то есть ինքը եղավ դրդապատճառը, որ մեր ղեկավարության հետ գտան լեզու եւ կարողացան այդ մեծ ու շատ լուրջ գործը, որը ֆրանչայզինգ Եվրոպայի ամենամեծ էնդոպրոտեզարման կլինիկայի հետ կապել ֆրանչայզինգ, դա Հայաստանի համար լուրջ առաջխաղացում է, այո։ Դե Պասկոն շատ մեծ դեր է խաղաց այդտեղ։ Այո, շատ մեծ ձեռբերում էր ոլորտի համար, այ ձեր կեսագրության համար ինչ նշանակություն ունի այս 7 տարի։ Ինչը կապվում է Նայիրի Կոքսայի ստեղծման հետ։ Օրթոպեդիայի մեջ էնդոպրոտեզարումը, то есть հոդերի փոխպատվաստումը, ну, ամենածանր ու ամենալուրջ ոլորտն է, մտնել այդ ոլորտում արդեն պատիվ է, իսկ դառնալ ոլորտում մեծ հաջողությունների, լավագույն հաջողությունների հասնել, դա երազանք է։ Այ այս 7 տարին իմ երազանքի ոնց որ իրականացման ճանապարհն է, ու ես այս հստակ առաջ եմ գնում, փորձում եմ հետ չգնել։ Որպեսի մարդ դառնա ծառայության ղեկավար, այն էլ օրտոպեդիայի եւ տրավմատոլոգիայի, երևի մարդ պետքա ունենա բավականին մեծ ներուժ, որպեսի հասնի նման իր աշխատանքով, իր աշխատասիրությունով պետք է հասնի դրան։ Եվ Հրաչյա Գևորգովիչ ինքը կարողացավ դա անել, կարողացավ, որովհետև կարող եմ ասել, որ նա ունի անսահմանափակ աշխատասիրություն, անսահմանափակ ցանկություն նորություն մտցնել իր մասնագիտության մեջ, նոր մասնագիտական հմտություններ ներդնել, և որը այսօր, որի արդյունքում մենք տեսնում ենք, որ նա դարձել է Կոքսա կլինիկայի ծառայության ղեկավար։ Ինչ վերաբերվում է Կոքսա կլինիկային, հրաշալի բաժանմունք է, որը շատ մեծ ու շատ կարևոր դեր է խաղում այսօր առողջապահական ոլորտում, որովհետև Կոքսա կլինիկան օգտագործում է ժամանակակից վիրահատության ձևեր։ Այժմ, երբ արդեն 7 տարի անցել է մեր բաժանմունքի ստեղծման պահից, բժիշկ Հարությունյանի շնորհիվ, երբ ստեղծվեց այդ անկում գիշերները, այդ տաժանակիր աշխատանքը, ինչը որ կատարվեց, դա այս պահին մեր հաջողությունների հիմքն էր, որը ստեղծվեց, եւ այն ռիսկերը, այն աշխատանք, այն գիտելիքը, ինչ որ ձեռք բերվեց եւ մինչեւ այդ եւ դրանից հետո եղան այս մեր հաջողությունը, որը որի ճանապարհը անխոչընդոտ չի եղել։ Պարոն Հարությունյան, հաջողության ճանապարհը ինչի միջով է անցել։ Աշխատանքի։ Աշխատանքի։ Հաստատ ուրիշ ոչ մի բան պետք չի, աշխատասիրություն եւ ինտելեկտ, то есть սովորել, աշխատել, սովորել։ Որ օրը կանգնեցիր, հաստատ մեկը կլինի, որ աշխատում է եւ սովորում է, դու կդառնաս երկրորդ։ Այո, այո։ Կանգնեմ չկա։ Հոդերի փոխպատվաստումը եւ օրթոպեդիա է, եւ իմպլանտոլոգիա է, եւ ինչ որտեղ ինժեներիա է, այդտեղ պետք են եւ երկրաչափական գիտելիքներ, եւ ճշգրիտ հաշվարկներ, եւ նաեւ ստեղծագործական աշխատանք, եւ մի քանի մասնագիտությունների եւ բազմաթիվ ունակությունների եւ հմտությունների սինթեզ է, և այստեղ կարևոր է և վիրահատարանում աշխատանքը, բժշկի աշխատանքը, և վերականգնողական թիմի աշխատանքը, և կոպիտ ասած շվեցարական ժամացույցի ճշգրտությամբ պետք է բոլորը աշխատեն։ Այն հիվանդությունների ցուցակը, որոնց դեպքում պետք է կատարվի ցանկը, մեծ է հոդերի փոխպատվաստում կամ ինչ անշանակում հոդերի փոխպատվաստում, շարքից դուրս եկած չաշխատող, այո, հոդը փոխարինվել, երբ է սկսում հոդը չաշխատել, եթե սկսենք միտքը
սկզբից շատ պարզ կդառնա, դե տոյս հոդի մաշվածություն, արտրոս հասկացողությունը լինում է հասարակ արտրոս, տոյս չունեցող հիմք, ու սենց ասենք, տարիքային արտրոսներ, հա, արտրոզների հիմքում կարան լինեն հիվանդություններ, օրինակ ռևմատիկ հիվանդություններ, ռևմատոիդնի հիվանդություններ, արտրիտներ, որոնք բերում են արտրոզների, շաքարային դիաբետ, դիաբետ, զոբ, այդպես բաները բարդացնում են, շատ իհարկե վատ դեր է խաղում ճարպակալումը, շատ վատ դեր է խաղում ճարպակալումը հոդերի մաշվածության մեջ, սպեցիֆիկ, սպեցիֆիկ, այս հետ տրավմատիկ, ասենք թե, հա, կոտրվածքներից հետո արտրոզները, իհարկե կան, կսաշլենի վերջի ժամանակին հետ կովիդային սնուցումը վատանալուն հետ կապված, մենք ասում ենք ասեպտիկ նեկրոզ հասկացողություն, այս գլխիկը ուղակի կորցնում է իրավունակությունը, մի քիչ ավելացել է ասեպտիկ նեկրոզ հասկացողությունը և հիվանդությունը ուղակի ջահելացել է։ Դուրը բացվեց և դուք մտնում եք վիրահատարան, որևէ տրանսֆորմացիա տեղի ունենում է վիրահատարանում ձեր մեջ, ինչ-որ բան փոխվում է, կոնցենտրացիան է փոխվում, երբ որ ես մտա վիրահատարան, ինձ ուշադրությունս գրավել ուրիշ հարցով լուրջ թշնամիկը դառնալի վետ, եթե ես մտա վիրահատարան, իմ ուշադրությունը միայն վիրահատությունը, միայն հիվանդը, ինչ ուզում ալինի, պետք է սպասի։ Ինքը վիրահատում է շատ արագ և շատ որակով, գիտեք ինչ ստեղ մի բան են ասում, որ վիրաբույժի ձեռքը թեթև լինի, չէ՞, իր ձեռքը թեթև ձեռքա, որտեղ իր վիրահատություններից հետո հիվանդները շատ արագ կարողանում են ապակինվել և գնում են այստեղի շատ գոհ և շնորհակալ։ Հրաչի Արությունյանը վիրահատարանում տարբերվող տեսակով բժիշկ է, շատ արագ մտածող, բավականին դժվար իրավիճակներում արագ կողմնորոշվող և շատ լավ ձեռք ունեցող բժիշկ է։ Պացիենտին մինչև վիրահատարան հասնելը ճիշտ կազմակերպել է այդ ամեն ինչը, հետազոտությունները, ամբողջ պրոֆեսիոնալը, վիրահատության մոտեցումները, ճիշտ վիրահատությունները, նու չթվարկեմ կետերով, հա, ընդհանուր հաճելի տրամադրությունը, ուրախ տրամադրությունը, ամեն ինչը բերում է պրոգրեսի։ Վիրահատարանում 2-3 բան կա, որ անպայմանա, առաջինը մակրությունը, տոյս ծերելությունը, դա աշխարհում ամեն ինչ կարելի է քանդել հավաքել բացի ինֆեկցիայից, պետք է լինի իդեալական մակրություն, երկրորդը իհարկե պետք է լինի ամեն ինչ շատ ճիշտ, իհարկե լինում են ֆորս մաժորներ, լինում են դժվար դեպքեր, այդ ժամանակ իհարկե աշխատում է ստեղծագործականը, հայերեն ասած քթիցակը պետք է աշխատի անպայման, հա, և չեմ սիրում նապրիժոնի մտնոլորտ վիրահատարանում, միշտ ստեղծում եմ թեթև մտնոլորտ, տոյս մեր վիրահատությունը պետք է անցնի հումորով, ուրախանալով, ասել խոսալով, կա շատ վիրաբույժների մեծ բանակ, որոնք վիրահատարան մտնելուց պետք է ճանճի տզոցը լսվի, դա ես չեմ։ Վիրատանում պետք ալին ինչ-որ սենց ուրախ մատնորդ, այդ ժամրակ ես լավ եմ վիրատում։ Դուք հայտնի ուրախների և հնարամիտների ակումից եք եղել։ Լապիրի խոդեր չէ, լապիրի խոդեր։ Հումորը օգնում է որ։ Կյանքում, ամեն տեղ, ասում առանց հումորի զգացման մարդը ամենածանր ինվալիդն է, իրանց պետք է ինվալիդություն տար, անվճար վիրահատել։ Չէ, ինչի մասին է խոսքը, հումորը կյանքում ամեն տեղ օգնում է, ջերիկությունը չէ, իմին է հումորը, ինտելեկտուալ հումորը։ Ինչ է պահանջվում թիմից վիրահատարանում։ Շատ գծարսկի չսի, թիմը օրթոպեդիայի մեջ շատ կարևոր է, օրթոպեդիան ինդիվիդուալիստի աշխատանք չի, ոչ մի անգամ ես ասելով դուք չեք կարող առաջ գնալ և հասնել, այդ բալետ չի, որ մենակով պարես, ես մտածում եմ, որ բալետն է մենակով չեմ պարում, սուտիկի թիմը պետք է, օրթոպեդիայում ահա որ մեծ նշանակություն ունի կողքիդ մարդ, իսկ եթե դու ունենում ես լավ ստեղծած բրունցք, թիմ, քեզ ոչ մեկ չի հաղթի, քեզ ուղղակի էլ եմ ասում, մնում աշխատել և վերապատրաստվել, ինտելեկտը ավելացնել, աշխատել,
շատ հոյակապ թիմ ունի, կոքսնայերին հավաքել եմ հատիկ-հատիկ, հա, ադամանդներ, ալըմ է ասացում, չէ, շատ հատիկ-հատիկ հավաքած է եւ բժշկական անձնակազմը, եւ մեր քույրերը, եւ վիրահատարանի անձնակազմը, քույրերը, եւ անեսթեզիոլոգիչի անձնակազմը, եւ ռեաբիլիտացիոն անձնակազմը հատիկ-հատիկ ընտրյալ մարդիկ են. Գինոյում ասում եմ, «Я тебя долго ждал», այդպես ես շատ եմ մանեկե, պրպտե, փոխե, թմերը, հավաքել նորը, այսօրվա թիմը աշխատում է իրար հետ այ ին վերադառնալուց հետո, ու ավելացել է չի պակասել, ուզում ասեմ, մարդ չի գնացել, թե ավելի կրտսերները մի քիչ ավելի ուշ են եկել։ Ինքը ունի այն նվիրյալները, որ աշխատում են կոքսակլինիկայում, որոնք կազմակերպում են, որոնք վարում են հիվանդներին, կազմակերպում են աշխատանքը, դա թե կլինի դա օրտոպեդ տրավմատոլոգներ, թե անեսթեզիոլոգներ, որոնք որ նվիրված, իրանք նվիրվել են մի գործին, մի աշխատանքի, որը կոչվում է կոքսակլինիկ։ Որպես ղեկավար ինքը շատ ընդունված է անձնակազմի կողմից, և ղեկավարի այդ խստությունը, այդ ղեկավարելու, հա, այդ ղեկավարելը իր մոտ ավելի լավ ստացվում է ընկերանալ և ընկերական հարաբերությունների միջոցով լինել ղեկավար, այսինքն մենք իրեն հարգում ենք որպես մեր ավակ ընկեր, այդպիսով նա դառնում է մեր ղեկավարը և սիրված ղեկավարը։ Իր կարևոր հատկություններից մեկը ընտրել ճիշտ մարդկանց, ճիշտ տեղում և կազմակերպել գործը ճիշտ, դա մեր գործի գրավականն է, մեր աշխատանքի հաջողությունների գրավականը կայանում է դրանում։ Դուք մի կարծրատիպ կոտրեցիք, երբ մարդիկ գնում էին բժշկի, գնում էին որևէ հեղինակավոր անուն ազգանունի մոտ, բայց դուք ստեղծեցիք կլինիկա, դա նախադեպիչ ունեցող էր, երբ ընտրում են կլինիկան, ոչ թե բրենդային անուն ազգանուն։ Հա, ճանապարինը, էլի իհարկե դիմողները, հա, Հարությունյան, Հարությունյան, օքեյ, ու հայերի սարաֆանի, իհարկե, սարաֆանի պոչտային հայկական աշխատում է, բայց իմ նվաճումը հենց դրանում է, որ շատ-շատ արդեն հնչում է իմինը կոքսա բառը, այո, հայերի կոքսա գնանք, այնտեղ ամեն ինչ լավ է, ու իհարկե ապագան դրա հետևից է, ինչքան շուտ ոչ թե հայ արտապիդյան, այլ հայ բժշկությունը հասկանա, որ ապագան թիմային է, ոչ թե ես եմ ու իմ կողքի օգնականները, այդ մի վայրկյան շուտ հասկանան, մի վայրկյան շուտ կդառնան Գերմանիա, Շվեյցարիա ի.տ.դ., որտեղ լինելով արտասահմանյան Ֆինլանդիա ի.տ.դ., որտեղ լինելով արտասահմանյան կլինիկաներ, մենք չենք տերում անձեր։ Այո։ Իրանք աշխատում են հավասար։ Դու ուղղակի իրանց անունը չես ճանաչում, բոլորը աշխատում են լավ։ Ինչու է Հայաստանում տես պտիչերն է։ Պարոն Հարությունյան, ուղիշ վիրաբույժների պարագայում, երբ բարեհաջող ավարտվում է վիրահատությունը և վիրաբույժը դուրս է գալիս վիրահատարանից, խորը շունչ է քաշում և անցնում առաջ, ձեզ մոտ սկսվում է հաջորդ էտապը, վերականգնողական։ Անպայման, արտապիդյայի բանը, ֆիլոսոֆիան հենց դրանում է, որ դուք չեք կարող ավարտել բուժումը վիրահատությունով, դուք նոր ստարտը բուժման տալիս եք վիրատարանից դուրս գալուց, այո, դա խիրուրգիա չի, կույրաղիքը կտրեցինք, հիվանդը լավացավ, ոչ, մենք հոդը դրեցինք, տվեցինք պայման, որ հիվանդը կարող է լավանալ, լավանում է նա միայն ու միայն ռեաբիլիտացիայով, այո։ Պարոն Հարությունյան, առաջին վիրահատությունը դուք Նայիրի Կոքսայում արեցիք 2015 թվականի մայիսի 9-ին, շատ խորհրդանշական։ Հիշում եք պացիենտին և վիրահատությունը։ Այո, այո, մեր ամենա չակերտավոր անկարգ պացիենտը, շատ-շատ ասում հումորով կինը, կարգանդելու առանց հենակներ եկավ, այդքան լավ էր, շատ փառավոր ստարտ էր, շատ։ Վիրահատությունից մինչև լրիվ ապաքինում և ռեաբիլիտացիա, որքան է տևում։ Այս վիրահատական դոստուտներից և հիվանդի ֆիզիկական իհարկե վիճակից, դե հիմա կարող ես վիրահատել, չգիտեմ, 40-50 տարեկան չէ, պրակտիկորեն առողջ ոչ գեր մարդու, և չգիտեմ, 80 տարեկան, հա, ճարպակալման 4-րդ աստիճանով մարդու, մի քիչ դժվար ասել եմ, միջինացված թվերը էնդոպրոթեզից հետո,
4-6 շաբաթ։ Դա 90% պացիենտներն են, որ 4-6 շաբաթում պետք է հենակները թողեն, կաբլուկները հագնեն, գնան իրենց երեխաների հարսանիքներին պարեն։ Նույնիսկ բարձրակրումներով։ Անպայման։ Այ այդ կարգի ինտեգրվում են արդեն կյանքի։ Կանանց ամենահամար մեկ հարցը, կանանց երբ կարող եմ հագնել բարձրակ։ Շուրջ 1000 էնդոպրոտեզավորում արդեն արել եք, բնականաբար եղել են նաև բարդագույն դեպքեր, այդ բարդագույն դեպքերի ժամանակ ինչպիսի քննարկումներ են լինում։ Ой, բարդագույն դեպքերին պետք է առանձին պատրաստվել, թե գործիքային, թե ինտելեկտով, այս քննարկումները ոչ միայն բաժնի ներսում է, դուրս է գալի դալիկո, բաժնից դուրս եւ մեր քաղաքի ընկերների հետ եւ ինչու ոչ արտասահման, նկարներ, կարծիքներ, հասելա նրան, որ ինդիվիդուալ պրոթեզներ ենք, հա, պատվիրել եւ սպասել 3D printing-ի լուրջ բարդագույն դեպքերի հանդիպում ենք, պատվով փորձում ենք դուրս գալ, դեռ ստացվում է։ Դուք անհանգիստ մարդ եք, որքան ձեզ գիտեմ, եւ ձեր բնույթով բաց չեք թողնում աշխարհի որևէ ծայրում տեղի ունեցող որևէ իրադարձություն, որը առնչվում է ձեր ոլորտին, նեղ ոլորտին, եւ որ կարեւոր է դա եւ նորություն է ձեզ համար։ Ճիշտ է, այսօր աշխարհը բաց է եւ մենք կարող ենք մեկ կլիկով on-line հասանելի լինել ամեն ինչի, բայց երբ գնում ես, տեսնում ես, շոշափում ես, մտնում ես վիրահատարան, խորթակցում ես, շփվում մեզ մարդկանց հետ, դա մեկ ուրիշ բան է։ Այ ամենավերջին հետաքրքիր այցելությունը, հա, որն է եղել։ Ֆիքսվեցինք, հետաքրքիր ընտրեցինք ճանապարհ, որը նորություն է աշխարհում, վստահացնում եմ նորություն է աշխարհի համար, արդեն 5-րդ պացիենտն է, թութութու լավ անցնում, պրինցիպ դայ DA, Direct Anterior, то есть մաքուր առաջային կտրվածքով շատ փոքրիկ, մինչև 8 սանտիմ, առանց ոչ մի մկանախումբ հատելու տեղադրել էնդոպրոթեզ, ու իհարկե այդ կտրվածքով պետք է տեղադրվի սպეციფიկ էնդոպրոթեզներ, short stem, то есть կարճ ոտիկ էնդոպրոթեզներ, որը ունի եւ իր ֆիզիոլոգիան բացի կարճ կտրվածքից safe bone, то есть ոսկրի քիչ կորուստ, հա, ֆիլոսոֆիան ունի, որը նույնպես մեծ օգուտ է պացիենտին։ Վերջի կես տարվա մեջ սաղի մուժը դրել եմ դրա վրա, Գերմանիա դեկտեմբերին, Վարշավա մեկ ամիս առաջ, սաղի միտքն ու ուժը հիմա ես ուղղորդել եմ այդ գծի վրա, և այս Վարշավայից հետո մեկ ամիս անց է մեր 5-րդ պացիենտը երջանիկ ապրում է այդ մեթոդիկայով։ Վստահացնում եմ, որ դա մեր համար չէ, աշխարհի համար նորագույնն է եւ երկրի լավագույնը։ Դուք նույն հարմարավետությամբ աշխատում եք նաեւ Կոքսա, մինչ իրենք աշխատում են իրենց կլինիկաներում, չէ՞։ Իհարկե։ Նաիրին առանձին, ասում է, Գովեստի արժանի կլինիկա է, չկա, նույնատիպը չկա Հայաստանում, դժվար է ստեղծվի, պայմանները շատ լավն են, պայմանները, то есть ադմինիստրացիայի ասում տված մեզ պայմանները, հնարավորությունները, չգիտեմ, անցայրացրին, то есть չի եղել դեպք, որ ես դիմեմ, ասենք, մեր, հա, համապատասխան ղեկավարության, ասեմ, գիտեք, ես մտածում եմ, որ այս ապարատուրան մեր աշխատանքը մեկ քայլ առաջ կգցի, ու ասեն վայ չէ, այսպես կարա լինի, իսկ ինչու այս ապարատուրան տեսել ենք, որ կամ մեր մոտ հլը ոչ մեկ սրա վրա չի աշխատում, այդ հարցը կարա լինի, չգիտեմ ոնց մնացած կլինիկաներում, մեր մոտ սաղ պայմանները կան։ Տեղում նա չի սիրում կանգ առնել, անընդհատ պրպտում է, գտնում է ինչ-որ նորություններ, որով որ մենք հենց իրենից սովորում ենք այդ ամենը, լինելով թիմի ղեկավար, միայն ինքը չի սովորում, փորձում է սովորեցնել իր հետ աշխատող անձնակազմին եւս։ Վերաչա Հարությունյանը կարողանում է շատ ճիշտ պահին, ճիշտ ուղղությամբ համաշխարհային փորձը արագ վերել ներդնել մեր երկրում, մեր բաժանմունքում, բնականաբար դա օգուտ է տալիս եւ մեզ, եւ մեր պացիենտներին, եւ Հայաստանին, եւ բոլորին։
Հայրս ունի շատ ուժեղ աշխատ կարիերնի գենետիկ գծեր իրականում, որը թե ես, թե հուսով եմ իմ սերունդները մեր գեներում կկրենք. Նա շատ շատ աշխատասեր է, շատ նվիրված է իր աշխատանքին, իր հիվանդներին, իր հիվանդանոցին, իրոք, և միշտ շանսը բաց չի թողնում նորը սովորելու, զարգանալու, անգամ մեծ տարիքում ամիսներով բացակայելու և նոր մասնագիտություն ձեռք բերելու, դա շատ գնահատում եմ իր մեջ, միշտ առաջ շարժվելու այդ ուժը, այդ ներքին մոտիվացիան, որ ինքը ունի իր կարիերայում, դա ինձ թվում է անգնահատելի ցանկացած մասնագետի համար ցանկացած ոլորտում։ Հայաստանում բժշկական տուրիզմը բավականին զարգացել է, և ես վստահ եմ, որ այդ 1000 էնդոպրոտեզավորված հիվանդների մեջ կլինեն նաև արտերկրից եկածները։ Հետաքրքիր է, ամենատարիքով մարդիկ օտարերկրյա պացիենտների մեջ են, թե տեղացիների։ Ամենատարիքով հիվանդս եղել է 99 տարեկան տեղացի, ամենատարիքով օտար երկր է Ամերիկա հայկին 90 տարեկան Խվոստիկըմ վիրահատեցի, հետո ստացա նկարը, որտեղ 91 տարեկանը բանի վրա, տորտի վրա 91 տարեկանը վառած շնորհակալություն էր հայտնում, որ ինքը քայլում է այդ տարիքում, հա՞, դա օտար երկր է ամենաբարեց հիվանդն է եղել։ Պարոն Հարությունյան, օրթոբիոլոգիայի մասին խոսենք, որը կանխում է, որ հոդը պահպանվի, հոդի կյանքն է երկարաձգում և ժամանակ ենք շահում։ Շատ կարևոր է, շատ կարևոր գիծ է, մենք սկսել ենք արդեն մոտ 1 տարի է, եթե ոչ ավել, սկսել ենք 2 ամենա ընդունված գծերը, դա տոյս արյան պլազմոթերապիա և դա ճարպաբջջանքով, տոյս լիպոթերապիա, տոյս ստվալավոյի կլետկի, դա ընդուպ մինչև նոր, երևի մի 2 շաբաթ առաջ արդեն արտադրողները ինձ խնդրեցին, որ ես իրանց դառնամ սպիկերը, թիչերը այդ stem cells-երի, և երևի արդեն կսկսենք մենք սովորացնել, մի քիչ զորացնել, արագացնել այդ թեման և Հայաստանում, պատմաշտում մենակ ես երևի մի քիչ քիչ եմ պետք է թեման արագացնել և հզորացնել և Հայաստանում, Վրաստան, դալշու Մոսկվա, պիծի շատ կարևոր գիծ է, տոյս ստանալ ճարպաբջջանքից մեզենխիմիալ բջիջներ, որոնց մեջ այդ ստեմը, հա, ստվոլը շատ է, պարունակությունով և ներարկել հոդերին, որը տալիս է հոդերին նոր կյանք։ Եթե դու ուզում ես լավ բժիշկ լինես, իսկ վատը լինել չարժե, պետք է դու կարողանաս զոհել շատ բան, բայց դրան պատրաստ պետք է լինի նաև ընտանիքը։ Այդ առումով ընտանիքը ձեզ թեթևացրել է, չէ՞։ Թեթևտիկունք է, եթե չունենաս թիկունք ընտանիքում, ոչ մի բանի չես ասնի, եթե տանը չհասկանանք քեզ, ինչի կարող ես դու հասնել։ Մտածում եմ, որ դա ոչ միայն բժշկության մասին է, ընդհանրապես կյանքի մասին է, բժշկության մասին իհարկե շատ ավելի շատ։ Ձեր կինը բժիշկ չէ։ Ոչ, ոչ, բարեբախտ եմ։ Դե, ասում եմ, ժինա վրաչա, կակ ժինա Մարիկա Դալինևը պլավանի, տոյս կարաս տնից դուրս գաս ու 3 օր հետո վերադառնաս, տոյս չես իմանա աշխատանքը, հա, շատ չպլանավորված գործեր, հաստատ ոչ մի պլանա, օրվա պլանավորումը, ինչքան դու փորձես պլանավորել, իհարկե քո ուզածով չի ստացվելու օրվա պլանավորումը, դե ընտանիքը եթե չընդունեց այդ ամեն ինչը, չհասկացավ, եթե հոգի թանգիս չի աշխատում, ոչ մի լավ բանի չես կարող հասնել։ Մեր հարաբերությունները շատ աղջիկ և հայրիկ անվանել դժվար է իրականում, որովհետև մենք ի սկզբանե իր դրվածքով եղել ենք ընկերներ։ Հատկացրած ժամանակը բավարար է, կարծում եմ, նա բավարար ներկա է եղել մեր կյանքում, քանի որ ձգտել է բոլոր իր ազատ ժամանակ ամբողջովին տրամադրի մեզ և մեզ հետ ժամանակ անցկացնի։ Weekend-ները, հա, շաբաթ կիրակիները համարը միշտ միասին են եղել։ Ամեն անգամ գործից տուն գալուց ինքը միշտ ինձ ինչ-որ նոր խաղալիք էր էլի բերում, ու
մենք միասին էինք ուսումնասիրում։ Լիներ դա թեկուս puzzle, լիներ դա թեկուս չգիտեմ ինչ-որ վերտալոտ, էլի։ Իրա չատ հետաքրքիրա կոնկրետ ինչ-որ բան քննարկել, ինքը ինչքան էլ սուղ մասնագիտական ուղղությամբ բժիշկ է, բայց ինքը նաև շատ լավ բազմակողմանի զարգացած մարդ է։ Ես իրա մասին թե ավտոմեքենաների որպես օրինակ, էլի, թե կինոների մասին, ես որպես օրինակ շատ կինոման եմ, և հիմնականում այդ կինոյի սերը ինձ ներշնչել է իմ հայրը, էլի ինձ։ Այս երեկո դուք անցկացնում եք մեր հետ զրուցելով, իսկ առհասարակ որտեղ մենք ձեզ կարող ենք տեսնել երեկոյան, ազատ ժամանակ։ Վասնավնում տանը, որովհետև այդ այն ժամանակը, որ կարելի է դուրս գալ, մանգալ, դա վասնավնում երևի վսյոտկի, հա, ուիքենդն է, շաբաթը կամ կիրակին, ցանկալի է դուրս գալ, մանգալ, ունենալ այդ ժամանակը, կարող է տարին երկու անգամ ստացվի, վասնանում չէ, դե աշխատանքից վերադառնում ես բավականին ուշ, այնքան ուշ, որ ասում եմ սպորտի ժամանակ չի մնում։ Բայց դուք սիրում եք ճամփորդել։ Շատ, շատ, դա խոբի, երբ որ ճամփորդությունը ու մասնագիտությունը միացնում ես իրար, այո, դες հիմա ես արդեն հաճելին օգտակարի հետ, ու չհաշված տարին մեկ կամ երկու անգամ, ասենք, ծովափնյա հանգիստը, հա, որը ընդհանրապես բանի կա, հետ կապ չունի, պետք է ուղակի ուղեղը անջատել և հանգստանալ, մնացած բոլորի, հա, տրիպերը, հա, անպայման կապված են եղը, ես իրանց կապել եմ աշխատանքի հետ, ասենք, ինչ-որ միտեղ հետաքրքիր կոնֆերանս, այդ ինչ-որ միտեղը շատ հետաքրքիր քաղաք, հա, ու կարելի է երկու-երեք օրը տրախսել կոնֆերանսին, բայց թռնել ասենք 5 օրով կամ 1 շաբաթով ու տենալ եւ այդ քաղաքը եւս, տոյս կարևոր է, կարևոր է։ Պարոն Հարությունյան, այ հետ վերադառնալիս ճամփորդությունից, ի՞նչ է ավելանում ձեր ճամփրուկի պարունակության մեջ։ Սուվինյորչիկի երևի, շատ բաներ, բուկլետներ, անպայման կոնֆերանսից ինչ-որ թազա նորություններ, հա, վսյո ասովը առավտուր չէ, երեխեքի համար ինչ-որ պտի նվեր առնես անպայմաները, դե տունես մտնում պապա-պապա, ասմ ես հետվամ, կանանց համար անպայման չէ, ասմ աժինա մամը անպայման ինչ-որ պետք է տաս ուրախանան, ճամփրուկի մեջ չստեղ շատ ավելացած գալիս, եւ ինտելեկտով եւ հաճույքը, հաճույքը հետ ամեն ինչ, ճամփորդությունը նոր երկիր, նոր դիրք է, ազատությունը, ճամփորդությունը մեծ հարստացնում է, վայ վայ, նոր երկիր, ամեն ինչը քայլել, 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 եւ ուզում ես նոր քաղաք քայլել, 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 եթե պիտի գնաս ու չհոգնես, հետ գաս, երբի գնաց։ Ընկերներին ընտրում ենք մենք, սակայն լավագույններին պահում է ժամանակը, այդ առումով ձեր ցուցակշապը խմբագրվել։ Շատ հարուստ մարդ, շատ, մի ձեռի մեջ չես աշ, մի ձեռքի մատը չես աշ, բայց ամեն մեկը մի աշխարհ, կան մարդիկ, որոնց անընդհատ կարոտում ես ընկերների մեջ, ոչ միայն ասենք թե ընտանիքի մեջ, հաստատ այդ մարդիկ ընտանիք են արդեն իմ համար դարել, քիչ են, բայց շատ, շատ թանկ են, անպայման, ինչքան ես ծանրաբեռնված չլինեմ, եթե շաբաթը մեկ չէ, դո գոնե ամիսը մեկ, մենք պետք է մեր ընկերական շրջապատով ինչ-որ մի տեղ հավաքվենք, անպայման, այդ մեկը անպայման, իրար մոռանալ չկա, եթե իրար չտենանք, դո նորությունների իրար իմանալ, փոխանցել, որպիսությունը հարցնել, ամենահեշտը բանը առավոտյանը, երբ որ երեխային թողում ես դպրոց ու գնում ես դեպի գործի, ավտոմեքենայի մեջ, բարձրախոս, դե տղեկնել են գործ, այդ ժամանակ ոնց որ բանը, մի հատ պիտի մինուտկա ենք անում, ոնց հանցավորը, լավա, լավա, նորմալ է, ընտանիք, առողջական, իվ պիրոտ, հա չէ, այդ մարդիկ կան։ Ձեր ավագ դուստրը մարկետոլոգ է, լուրջ գործով է զբաղվում, ձեր որդին օրերս քննության է բժշկական համալսարանում և պիտի բռնի ձեր ճանապարհը։ Հա, տենց է որոշել, այո, դուք որոշման
Որևէ մասնակցություն չեք ունեցել։ Որ ասեմ, չեք հավատա, ոչ դրական մասնակցություն, փորձել եմ ասել, չեք ուզում հանգիստ կյանքով ապրել, ոչ թե բժշկի, ասլա չեք, չեմ ուզում։ Ես պետք է դառնամ բժիշկ, իհարկե ողջունել է շատ եմ, ինչքան էլ ես, հա, ասեմ, չէ, փորձի ընտրել ուրիշ մասնակցություն, իմ համար մեծ հպարտություն է, որ տղաս ընտրել է իր մասնակցությունը, բժշկությունը, դե, ասում է, կայֆ, բայց միշտ համարել եմ, որ բժշկությունը դժվար, ու հացա, տենց ասենք, հա, եթե վաստակելու մասին է, հա, տոյս տուն պահելու մասին է ամենահասարակը, բայց իհարկե հոգիտ երկում է, թե ամեն ինչ ստացվում է, հաճելի, լավ։ Պարոն Հարությունյան, դուք շատ-շատ եք գնահատվել տարբեր մրցանակաբաշխություններում, տարբեր շնորհակալագրեր, մրցույթներ, մրցանակներ, այ գնահատականի դերը։ Երեխեքը կհիշեն, թորներս կտենան, տվյալ պահին ստատուետ կեքով խաղում է Պուճուր աղջիկս, Պուճուր դուստրս, հա, հա, մեծը խաղաց պրծավ, տոյս իմ համար դա ոչ թե ինչ-որ փառասիրություն է, շատ շնորհակալ եմ, որ ինձ գնահատական են տալիս, իհարկե շատ է դա իմ դուրը գալիս, իհարկե դա հաճելի է, ուղղակի հաճելի է, մտածում եմ պացիենտների և կոլեգաների գնահատականը ոչ ավելի կարևոր է, հա, դե այդ ամեն ինչ իրար հետ է ստեղծում իտավո այդ մրցանակը, որը մեզ տալիս են։ Ձեր օրը մեկ գավաթ սուրճով է սկսվում։ Ոյ, եթե մենք չունենանք այդ նախավիրահատական մեր սիրելի Արուսիկի տված սուրճը, մեր օրը երևի չի շարժվի, այդ արդեն սնահավատության պես բան է դառել, արդեն տանն են ասում, ասում են, դեպի Արուսիկը չէ գովեն, ասում ենք, դե, հա։ Պարոն Հարությունյան, դուք մի շարք նոմինացիաներում հաղթել եք, բայց եթե լիներ մեկ նոմինացիա, հա, ձեր ոլորտում, ամենանորավոր, ամենաէքստրավագանտ, ամենաթիթիզակնվող վիրաբույժը, ապա անպայման գրանպրին դուք կշահեիք։ Արժի, սիրում եմ։ Այ, խառաշը, հա, չէ, դե ամեն մարդ իրա թուլությունը ունի, ես շորերի հանդեպ լուրջ թուլություն ունեմ ինչ ես կոշիքների։ Իսկ ոծանելիքի։ Անպայման, շատ, հայնց իմ ավտո եմ իշմ է տազըք, էլի, ճանապարին անցնելուց առակ, չէ, դե իմ թուլությունը։ Փոքր տարիքում շատ եմ ներկա գտնվել հայրիկիս աշխատավայրում, և արդեն մեծ տարիքում երևի առաջին կուրսում էի, գնացի աշխատավայր, սպասում է իրեն միջանցքում, և իր հին կոլեգաներից մեկը տեսնում եմ սենց հեռվից նայում է ինձ, ես էլ սպիտակ սենց շլյապայով էի, նայեց եկավ, ասեց, դու հաստատ Հրաչե Գևորգովիչի աղջիկն ես, ասեմ, ինչից հասկացաք, ասեց, սենց շլյապա, մենակ ինքն ու իր աղջիկը կարենակնեին, ու իրականում շատ դրական եմ վերաբերվում, հատկապես տարբեր վարգույներին իր հանդերձարանում, դա իր համար հոբի է, զբաղվելու և ծանր աշխատանքային օրից ցրվելու տարբերակա, տրամադրություն ու գույն մտցնելու եղանակա։ Շատ շնորհակալություն, պարոն Հարությունյան, ձեր տեսակի համար, շատ գունեղ ու բարդ տեսակի համար, ձեր պրոֆեսիոնալիզմի համար և այս հետաքրքիր զրույցի համար, և ամենավերջում ուզում եմ հետաքրքրվել, այ դուք ձեր ափերի մեջ բարի զբուն իմաստով պահպանում եք մարդկային կյանքը, իսկ կյանքը ինչի համար կարելի է սիրել։ Կյանքը չի կարելի չսիրել, եթե մարդ չունի սեր դեպի ապրելուն, դժվար թե, տոյս այդպիսի միս հասկացողությունը պետք է վերանա, չկա բան, ինչի համար չի կարելի ապրել, դե իհարկե կան վեհմտքեր, սեր, ընտանիք, աշխատանք, օքեյ, ռոդինը, հա, տոյս այդ ամեն ինչը հասկանալի է, չէ, բայց ես մտածում եմ ամեն մարդուկի համար կարելի ապրել, համով սուրճը, հա, բամի գավաթ գարեջուր են կերոջը, դա ամեն ինչը հետաքրքիր է, եթե դու սիրում ես կյանքը, ամեն ինչը կյանքում հետաքրքիր է, բա հետաքրքիր կինոֆիլմը, որ կարելի է նստել կնոջը հետ նայել, ծիծաղալ, ամեն ինչը կյանքում շատ մեծ կարևորություն ունի։